Bobby. Allez, Bob. Անկեր, ասած ես շատ մտահոգ եմ։ Ուզում եմ, որ իմ ժողովուրդը բարգավաճի։ Այս բառը հանգարց չքաղաքականացնեք։ Ուզում եմ, որ յուրաքանչյուր հայ դուխով լինի։ Այս բառն է չքաղաքականացնեք։ Արել բար չմնաց, բոլորը բարերեն զբաղված են։ Հիմա բոլորը դարձել են աճպարար։ Այս կուսակցությունից ինձ արագ են ասում, այն կուսակցությունը, որ Դեյվիդ Կոպերֆիլդը գլուխը կտար Գալուս Սահակյանի Facebook-ի պատին, թե կարողանար այդտենց աճպարարություն անել։ Ես էլ եմ ուզում կուսակցություն բացեմ, որը կոչվի «Փրկեք մեր հոգիները»։ Անգլերեն թարգմանաբար կնշանակի «Save our souls»։ Որի կարկախոսը կլինի «Top Anasun»։ Այ Սանասունին կբերեն կմցնեն առաջի պլան։ Այ այ սրանք իմ ոնք են։ Իմ կուսակցության լոլիկն ու բոլիկը։ Let's try again, տղեկ։ Չնա սրանք էլ անգլերեն բան չեն հասկանում։ Հարը մլնի սենց ինտերվյու տալել, ոչ ես հավես ունեմ, ոչ էլ դուք տրամադրություն։ Եթե ուզում եք ունենալ տրամադրություն, եկեք Բոհեմ։ Հենց գաք Բոհեմ, կասեմ Գոհեմ։ Ախր նա Անասունն է, նա ինչի՞ է մերում առաջի պլան։ Նա չի հասկանում, որ դա ձենա բերում։ Հարը մլնի սենց խոսալը։